Աշուն է անձրև, ստվերներն անձև, դողումեն դանդա, բաղ, միապաղաղ։ Բարի երեկո, առաջինի եթերում 3-1 սպորտային հաղորդումն է։ Ծաղիկների հանդեպ սիրուց բացի, Քալանթարյանը դեռ մանկուց տարված է բեմով։ Օրինակնչի Մեսին ոսկե գնդակ ունի, իսկ ես չէ։ Օրինակնչի ա գնդակը կլոր։ Ահա հասկանում եմ լրիվ ձեզ։ 22 միլիոնատեր վազում են գնդակ ետևից։ Նա փոքր տարիքում կանգնում էր խոհանոցի փոքրիկ աթոռին եւ սկսում արտասանել ու երգել, բայց ցավոք նրան ոչ ոք չէր լսում։ Քիչ բան է փոխվել նաեւ այսօր։ Քալանթարյանը գալիս է թատրոն, կանգնում բեմին, վերցնում խոսափողը, բայց նրան կրկին ոչ մեկը չի լսում։ Կամ ինչպես դասականներ ասում. Կրկին ցույց են տալիս դատարկ աթոռ։ Ֆուտբոլային կատակներ Քալանթարյանը գրում է դեռ 10 տարեկանից, բայց լսելով հումորների որակը կարծում եմ նա հենց այդ տարիքում էլ ավարտել է ստեղծագործելը։ Էդուարդին եկեք կանչենք 3-1-ի տաղավար։ Կամակոր Գարամյանը չի հանձնվում։ Չնայած նրա ընտանիքի անդամների, ընկերների, հաղորդման խմբագիրների, ապագա կնոջ խնդրանքներին մոռանալ բարերի մասին, նա հակառակվում է և վստահեցնում, որ նա ծնվել է միայն ու միայն պարի ու պարարվեստը զարգացնելու համար։ Գարամյանի փամփլիկ թաթիկներից և կլոր թուշիկներից կարելի է ենթադրել ու փաստել, որ փոքր տարիքում ընտանեկան հավաքույտներին նրան հետաքրքրում էր ոչ թե պարը, այլ սեղանի վրա հանգրվանած խորովածը, թխվածքները և գավառի քյուֆտան։ Լավ ես ինչ անում ես տղան։ Կներեք, եկեք մեկնաբանություններում գրենք ու համոզենք, որ Գարամյանինը միայն սպորտային մեկնաբանությունն է և կանչենք մեր տաղավար։ Ողջույն սիրելի ֆուտբոլասերներ, այսօր առաջնալիքի եթերում կրկին ֆուտբոլ է, իսկ հորված հյուր տեսոք ինչպես չի այդնում դարպասա ձողին է։ Մինչ Երևանի թատրոններից մեկի բեմը զբաղեցրել է Քալանթարյանը, մեկնաբանական խցիկը դատարկ չէ։ Գրավում արձանագրված է խախտում։ Այստեղ իրեն և ավելի շատ հերուստադիտողին է տանջում Գրիգ Գևորքյանը։ Գրիգի մեկնաբանած հանդիպումների ընթացքում մարզադաշտն է լեփլեցուն, և այս ամենը ունի մի պարզ բացատրություն. ոչ մեկը չի ցանկանում նայել ֆուտբոլ Գրիգի մեկնաբանությամբ։ Գրիգին խորհուրդ ենք տալիս զբաղվել ստենդափով, քանի որ Հայաստանի առաջնության խաղերը առանց այդ էլ զվարճալի են։ Կներեք, ուղակի խաղերից մեկը հիշեցի։ Իդեպ, Գրիգը չգիտի, որ խաղը տեսագրված և արդեն մեկնաբանված է։ Գնա և զբաղեցրու քո տեղը 3-1-ի տաղավարով։ Այսօր նոյեմբերի 10-ն է, ուրբաթ, իսկ դա նշանակում է, որ առաջին ալիքի եթերում դարձյալ սպորտային և ժամանցային հեռուստաշոուն է 3-1-ը։ Ես ողջունում եմ ձեզ, ընկերներ, հերթական անգամ նորից ուրախ եմ ձեզ տեսնել այս տաղավարում։ Վաղուց չէի հանդիպել այսօր ուրբաթ 10:3-ին Պարուսույց Արմեն Գարամյանին։ Ճկուն Արմեն Գարամյանին։ Ես, այո, որոշել եմ մի փոքր մասնագիտացումս փոխել, մասնագիտությունս նույնն է, բայց մասնագիտացումն եմ մի փոքր փոխել։ Ամեն շաբաթ նույն բանն ասում։ Այսօր որոշել էի երեխաներին սովորեցնել, թե ինչ է իրական պարը։ Ես զգում եմ, որ մերօրյա իրականությունում դա երկրորդ պլան է մղվել, և ես փորձում եմ մեր սերնդին, ինձ փոքր սերնդի ներկայացուցիչներին, իմ հետ չեմ տանելու սա։ Իսկ եթե փամփուլը կերձերը դայ թիթիս։ Դրանում է կայանում գաղտնիքը, այդ փամփուլիկը։ Գաղտնիք ունեն, մեզ չի դասք։ Լապեն չէ, գաղտնիքը բաց է, միշտ դրանով ա, առորյայում։ Չէ, դա զգոնության կոչ է անում։ Չէ, իսկ կան ես, մոտը տա իմա։ Իսկ ինչ են ասում ֆուտբոլասեր բարեկամները քո մեկնաբանությունից։ Մեկնաբանությունից հետո ասում եմ, վերադարձար, ի վերջո վերադարձար։ Ասում են մի մեկնաբանի, չէ, անկեղծ վաղուց չէի դրել այդ ականջակալները իմ ականջին։ Չունեի դրա համար։ Որտե՞ղ չէ, ես երկեի լսում իրականում, տղաներ, տենց էի մեկնաբանում։ Մենակ խոսափողը չկա։ Ա, ես երկեի լսում իմ համար, բայց անկեղծ եմ ասում, իսկականից շատ բարդ աշխատանք է մեկնաբանի աշխատանքը։ Դուք հերոսներ եք իմ համար, նամանամատ երբ մեկնաբանում են Հայաստանի առաջնությունը, որտեղ
ամենայն հարգանքով, իմ կարծիքով մեկ-մեկ շատ այնց դանդաղ իրադարձություններ են զարգանում։ Չեն զարգանում իրադարձությունները։ Հայկական սերիալը։ Երկար դա։ Ստենդափերը գործը այդքան սարսափելի չէր, որքան։ Սարսափելի չէր, ի՞նչ պահով վերջում գումարները վերցնելու առումով։ Սարսափելի, սարսափելին հասկացանք, շաուտաբեր էր։ Շաուտաբեր։ Վերջում ի՞նչ բերեմ։ Ես մոտ ելքի մոտ կանգնած հավաքուի։ Իսկ վախենալու չէր 600 հոկանոց դալիճում ելույթ ունենալը։ Ինձ համար նորություն էր, որովհետև ինձ ավելի շատ մարդ լսում է, բայց ես չեմ տեսնում սովորաբար։ Չէ, բայց ծիծաղացնել այդքան մարդու նայելով նրանց աչքերի մեջ շատ բարդ է, ես համաձայնեմ։ Ես էլ ուզում եմ ձեզ ասեմ բրավո, որ դուք կարողանում եք Հայաստանի առողջությունը ինձև մեկնաբանել, որ մարդիկ մնան հեռուստաէկրանների առաջ։ Չորսոքին մնան հեռուստաէկրանների առաջ։ Մի խոսքով, ինչպես Արմեն առաջարկեց, վերադառնանք մեր գործերին։ Այո, վերադառնանք մեր գործերին։ Եվ չեք ունեցել շաբաթվա գլխավոր իրադարձությունը։ Գլխավոր իրադարձությունը շաբաթվա ընթացքում դուք միթե բաց եք թողել, եթե Չեմպիոնների լիգան, չէ՞։ Չեմպիոնների լիգան ով է այն իրադարձության դիմաց, որը որ ես պետք է իմը ցույց տամ։ Չասես կոնֆերենցիաների լիգա։ Եվրոպա լիգա։ Վայ, ձեր դիմաց է նստած լիգան։ Դուք չեք տեսել իմ գոլը անցած շաբաթ, ես ինչ գոլ եմ խփել։ Որ ակումբի մարզաշապիկով, դա շատ կարևոր է։ Կարմիր։ Կարմիրներից է։ Չէ, բայց դուք հիմա հեգնում եք, կարող ենք վիդեոն տեսնել եւ իմ փառահեղ գոլը։ Ես տեսնում եմ արդեն գոլը էկրանին։ Ահա։ Ինչ է խոսում, ես դու եք, հա՞։ Մի հատ խնդրում եմ նայեք կրկնապատկերը, որ ավելի սիրունը։ Քո կարծիքով սա շաբաթվա գլխավոր իրադարձությունն է։ Չեմպիոնների լիգա բամ։ Չէ, մի վագնի, շաբաթվա ընթացքում ես ձեր եղբայրը դարձել է Տուգանայինից գոլի հեղինակ։ Լավ, դե չխոսենք Չեմպիոնների լիգայից, գրիգի գոլից։ Դուք գիտեք, դուք ֆուտբոլ խաղում եք այս տարիքում, թե ոչ։ Այո։ Այս տարիքում այդ ինձ նայեցիր, հա, տենց Այո, 60-ից բարձրում արդեն մի քիչ բարձր է պատկերացնել, որ բազմիցս եմ խաղում։ Ինչ հաճախականությամբ եք ֆուտբոլ խաղում։ 174 ես։ Ես ավելի քույլ եմ։ Շատ լավն է։ Ես կոնտակտները գրանցեմ, էլի իմ սիրած, էլի հետո մի հատ գիրք կգրեմ։ Եվ մենք լրագրողների Հայաստանի հավաքական ունենք։ Միթե դու չգիտեիր։ Լրագրողների Հայաստանի հավաքական ունեք։ Չգիտեր։ Իսկ դու երիտասարդ ես համակարգչային ֆուտբոլի հավաքականում կամ մեր Օ, այնտեղ ֆիզիկական տվյալներ պետք չեն։ Ստեղնաշարժ, ստեղնաշարժ։ Ստեղնաշարժ ես խաղում, թե ոչ։ Ոչ, ես խաղում եմ ջոյստիկով։ Ջոյստիկով, ինչպես ասում են։ Երիտասարդ սերունդը հետ ջան, համակարգչի չեն կարող կտրվեն ամբողջ օրը։ Առավոտը ցիկուն TikTok-ը անում։ Մեր ժամանակին ես Բաքում ինչքան ֆուտբոլ էինք խաղում։ Ինչքան էինք խաղում, մինչև մինչև մութը ընկնում էր, մի քիչ էինք խաղում, մինչև մաման կանչում էր։ Այդ շատ լավ բանի շացեցին են, որ մի քիչ էլ են խաղում են դժոխային ֆուտբոլ են, որ ոչ մի բան չեր երևում։ Կներեք, էլի անկեղծ ուզում եմ հասկանամ, ձեզանից ինչ-որ մեկը այդքան ճոխ մանկություն ունեցել է, որ ֆուտբոլի դաշտում է խաղացել։ Չէ, ես չէ։ Ձերը ի՞նչ ձև է։ Մենք շատ ֆունդալ է, որ մեր դարպասները, դե բնականաբար երկուսն են, չէ՞, ֆուտբոլում դարպասները։ Իրար կողք էին։ Մի քիչ հեռու է։ Մի գոլանին, ուղղակի երկու գոլանի է խաղացել։ Մի վարկյան, մի հատ սա քեզ թուղթ, մաքուր, խնդրեմ նկարի այդ իրար կողք դարպասները։ Իսկ կարող դաշտ ամբողջությամբ նկարել, թե ճանաչում ես։ Այո, շենքի բնակիչներին եւս խնդրեմ պատկերի։ Մենակ վերջի զանգի երկի չափ երկար չէ, էլի։ Իսկ այդտեղ բան մեքենաներ կայանում էին, խանգարում էին։ Նոր տակներ մտնում։ Նոր գտնում էինք շենքից այդ մարդուն, խնդրում ենք ավտոն քաշել, որ ֆուտբոլ խաղ։ Դարպասներն են սրանք։ Մենք այստեղից ոչ թե գնում ենք այստեղ, այլ նույն հարթության վրա են կարելի ասել գտնվում, նույն ծովի մակերույցից։ Չէ, եւ այստեղից պարզապես գրողը սկսում են գալիս ենք այստեղ, իսկ պատասխան գրողի ժամանակ։ Պայմանը կար, որ ինչ-որ մի քանի մետր պետք է հեռանում ենք, այո, չենք կարող անմիջապես, որտեվ մոտ էին դարպասները, շատ մոտ չէին, բայց մոտ էին, ու այստեղ խնդիրը այն էր, որ այստեղ բարձր ու ցածր է։ Այստեղ բարձր ու ցածր, մոտավորապես 1 մետր պետք է թռնեիր։ Ահա։ 1 մետր թռնում ես։ Իսկ գնդակը ուրա, գնդակ չկա, այնտեղ ուղղակի պատկերացնում ես։ Չկան օտակ։ Այդ հիմա մոտ է գնդակը։ Իրոք երբեմն նաև այս թեկությունը, ասել եթե բարձրությունը մենք օգտագործում ենք այլ նպատակով եւ բադմինտոնով պատկերացնում ենք, որ տենիս ենք խաղում։ Այս ռակետով պատկերացնում ենք, որ դա տենիս ենք խաղում։ Իսկ մենք պատկերացնում ենք հաց ենք ուտում։
Չէ, իրականում։ Պատկերացնում էինք, փլյաժում ենք։ Միջև այնտեղ իրարից գնդակ եք խմում, գայեք տեսեք դարպասապաններ իրար կող կանգնած զրուցում են։ Չեն կարող դարպասաձողից։ Ի դեպ ես հիմա խոսում եմ, բայց մերն էլ էր ֆենոմենալ, անկեղծ ես հիմա հիշեցի, ուրեմն մեր բակի անկեղծ եմ ասում, մերը ի տարբերություն Արմենից իրար կող չէր, բայց այդքան ճող չէր, որ իրար դիմաց լիներ։ Սենց ռուսերեն գ տարի նման էր, այսինքն մեկ էստեղ էր, մեկ էստեղ էր ու ամենահետաքրքիրը գիտեք որն էր, որ ես կողմ չկա, պատկացեք էսի մի գներ սենց հետո աչաներ, հիմա ֆենոմենալ բա, պատկացեք էսի մի դարպասնա, մյուս դարպասը այս էր, ի դեպ սա ավտոտնակ էր, իսկ սա շենքի մուտք, մուտքն էր դարպասը, ու մենք պատկեր, ու մենք շատ ենք սիրում այդտեղ գործել, մուտքի դռները Իկարոսից հանած դռներ, դարպասի էֆեկտ էր, այսինքն մտնում էր մեջը, իմիջալոց ով որ գրոհում էր այստեղ, այստեղ հիմնականում պարտվում էր, գիտես ինչի, որովհետև այստեղ ավտոտնակ էր, ավտոտնակ էր, հարվածում էին համարցակ, իսկ այստեղ կողքը պատուհաններ էր, դու պետք է հարվածեիր ժառանգ, երբ որ վստահ էի, որ հաստատ դիպուկ էլ է, 1 մետրից էլի առավելագույնը դրանից հեռու չէ, պետք է պատվանի գումարտային, եթե չէ, բայց ամենաֆենոմենալ բա գիտեք որն է, պատկացեք երկու դարպաս այստեղ Բեռնատար ավտո էր աշխատող, շրջանցում էր, տակով անցնել կար, տակով անցնել կար, բայց տակով եթե գնդակը տակով գլորում ես կողմից, բայց եթե գնդակը հայտնվում էր այդ իր ինչ անուն այդ Բեռնա մեծ խցիկի մեջ, դա համարվում էր out, իսկ այդ ֆուտբոլը, այսինքն նետում էին այնտեղից, վերևից նետում էին, վերևից նետում էին, բանալի վերջում տալիս էին ֆուտբոլը, ինչ ֆուտբոլ է կա, չէի կարում ֆուտբոլ է կա, հիմա ես երազում եմ հայր ֆուրայի մոտ հաշիվ մերած, պատմի քո փառահեղ մանկությունը, ամեն դեպ դաշտը սենց դիք էր, շատ չէ, բայց թեկություն կար, այսինքն մի խաղակես ուներ առավելություն, որ գնդակը գնում էր արա, խաղակեսով է խաղացել, հա փոխվում ենք, չէ՞ դե ասենք կես, ասենք 10-ից էին խաղում, 5 գոլից հետո դա կիսադաշտ, հիմա դուք եք դիքը բարձրանում, հա հիմա դուք եք դիքը բարձրանում, որ հավասար պայմաններ լինեն, դե մի կողմը քարերով էինք տնում դարպասը, որովհետև դրա հետևում արդեն ճանապարհ էր երթևել, դեր մաստը արդեն աշխարհի ամենավիճելի դարպասն է, իհարկե շտանգա էր, չէ՞ դարպասաձող էր, ո՞նց է, իսկ ես մի կողմ բարձր էր, բարձր էր, իսկ մյուս կողմը ուսումնարանի ճաշարանի պատն էր, որտեղ կավիճով դարպասեր գծած, որ կողքից էս գնդակներ էլ կավիճով գծած, դարպասաձողը դա թե մտա, գնդակներ էլ կավիճով գծած, գնդակ, չէ, գնդակ դե բնականը գիտեք այդ պատմությունը, չէ՞, Բաքու մի հոգի ուներ, այո, միշտ գնում ենք, ասում են գնդակը դուր խանք, միչև դու գաս կամ կգաս խաղանք, հետո հենց իրան կանչում են գնդակը վերցնում, ցուն էի գնդակ Բաքում, են մի հոգին են, որ ուներ գնդակ ու մեկ էլ պատրաստում եք, եսա քեզ թվում էր հեսա խաղալու եք, մեկ ինքը լավ հագնված իջնում էր բակ, հասկանում էր որ տանեցիներին ասպասում, այն որ մի քիչ շուտ է ինքը իջնում, է միշտ մի քիչ շուտ է իջնում, տանեցիներին ասպասում, որ ասում եք գնդակը չէ, ստեղ եմ գնում, ստեղ եմ, հետաքրքիր է կոմենտներում կարող են գրել, կան դեռևս բակերում նմանատիպ ցայեղ պայմաններում ֆուտբոլ խաղացող անձնավորություններ, գրեք, կարող եք նկարներ ուղարկեք մեր խմբագրություն, մենք կգանք, կնկարենք ձեր վիշտը, կհասկանանք, ասենք դե ժամանակակից ինչ անենք ու կազդենք, ժամանակակից բակերում տենց բարդ պայմաններ կան, ցավոք հիմա չունենք բակային ֆուտբոլ, որով անցնելու պարագայում շատ ավելի է, բայց թե չէ մեր ժամանակ ունեինք, բայց հիմա ցավոք թե բարեբախտաբար, ես ասում եմ ցավոք, շատ կարևոր է հասկանալ, ինձ թվում է ցավոք, որովհետև հիմա ավելի լավ պայմաններ կան, չէ՞, բայց այդ լավ պայմանը հիմա մեր բակում կա դաշտ, մեծ մեր բակում դեռ չկա, այն փոքր դաշտերից, որի վրա խոտ չկա, բետոնն է մնացել, դրա վրա են երեխեք, մեր բակում չէ, դեռ չկա, մեր հաղորդման երկրորդ եւ երրորդ հատվածները այս անգամ մի փոքր փոխկապակցված են, ես առաջարկում եմ դիտել ռեպորտաժ, որը պատրաստել է մեր գործընկեր Աննան Գրիգորյան, նա այս անգամ գնացել է հոկեի մրցաշարի, դեռ ինչու՞ չի եկել Աննան, ինչ դեռ չի վերադարձել հոկեի մրցաշարից, դեռ այնտեղ է շարունակում է այսօր գործում էր, շատ սուր, Գրիգորի Մկրտչյանի անվան գավաթի խաղարկության եզրափակչի, եզրափակիչ սերիան է, Երևանյան առյուծները մրցում են ում հետ, Փյունիկի հետ է խաղալու, ոչ այդ արտած, բայց մի վայր ո՞նց է, Երևանյան առյուծները եւ Փյունիկն են, Փյունիկի, բայց հոկեյի թիմի, այստեղ խնդիրը դրանում է, ես մտածա Հարությունյան հովոն մարզակոշիկներով սղալով խաղում է, եկեք դիտենք ռեպորտաժը վերադառնանք, այսօր այստեղ կարանադու է Գրիգորի Մկրտչյանի գավաթի եզրափակիչ հանդիպումներից առաջինը,
Քյունիկն ու առյուծները մրցելու են միմյանց հետ։ Իսկ այս առյուծի վրա գտնվել է մարզիկների հետ մեկտեղ, շատ վտանգավոր է, որովհետև տափողակը անընդհատ ինձ է դիպչում, տեսնենք ով կհաղթի։ Գնացինք։ Նկարում եք հիմա։ Այո։ Չեմ նկարում։ Հետաքրքիր ռեպորտաժ ենք ստանալու։ Յատո կշտով պրիշոր։ Իսկ մի հարց տամ, մի փոքր ուշ չի հոկեյով զբաղվելու համար։ Սպորտով զբաղվելը երբ ա ուշ եղել։ Դու պրոֆեսիոնալ եք ուզում զբաղվել։ Ինչքան որ առողջությունից թույլ կտա։ Հայ գոլ, գոլ, գոլ։ Արյուծ մեր։ Ես էլ ենք չի, որ հոկեյի շատ բալեշիկ եմ ուղղակի։ Բա ինչպես եք էստեղ հայտնվել։ Ստեղ աշխատում եմ։ Բայ։ Նոր հանին էլի է սա դիմանը։ Երևում է, որ հանել են, բայ ինչու՞ չեք խաղում դուք։ Ստուգումներ եմ եղել 4 գիշերա։ Ստուգումների եք։ Պարապմունքներին չեմ մասնակցել, այսօր էլ ծեկել եմ տղեկի հետ էլի լինեմ։ Ինչու՞ Փյունիկ։ Իսկ քիչ ո՞վ։ Փյունիկի մազի չեն։ Հա, այստեղ չի Փյունիկի մազի չի։ Չէ։ Այսինքն Ես սա հոկեյ է, ֆուտբոլ չի։ Դա ասեք առյուծներ, ու ասեք Փյունիկ։ Իսկ սենց Փյունիկ։ Հիմա ձեր տղան, քանի որ հանգիստ է, կրվի մեջ չկա։ Չկա։ Գալիս է այստեղ։ Արա գալիս է papai մոտ։ Չէ, տենց չի լինում, տենց մարզը չի մոտ ագրնում։ Դուք երբևէ կրվի մեջ եկել եք։ Հա, ոչ։ Այո։ Նախորդ խաղին էս։ Կրիվ չի լինելու այսօր, ինտրիգ, էմոցիա չկա։ Դե ինչու՞ լինա սառոցի վրա, մնա սառոցի վրա։ Սառոցից դուս ոչ մեկ չի կարող ոչ բան արել տալ։ Աղբյուր գոլ։ Դե ինտրիգ չկա։ Օրարամա։ Այսօր խոշոր հաշվով հաղթեցին առյուծները։ Իսկ հիմա հերթի իմն է։ Է, ասում եմ հերթի իմն է։ Մենք դիտեցինք հոկեյի հայաստանյան կյանքի մասին պատմող ռեպորտաժ Աննա Գրիգորյանի պատրաստած եւ վերադարձանք տաղավար ու ներկայացնում ենք արդեն մեր հյուրին, իսկ մեր հյուրը Փյունիկի գլխավոր մարզիչ Եղիշե Մելիքյանն է, ողջույն պարոն Մելիքյան։ Բարև ձեզ, պարոն Մելիքյան։ Մի վարքան, բայց դու շատ քիչ ներկայացիր Փյունիկի գլխավոր մարզիչ մարդ լեգենդ։ Դեպտոր ալի ճասված։ Չասել, ասել։ Տեսեք ով է մեր հյուրը։ Կլինի ասեմ։ Մարդ լեգենդ։ Լավ մարդ առաջին հերթին, հետո նոր լավ մարզիչ, ես այդ ձև եմ մարդկանց ճանաչում, եթե ինչ-որ բան սխալ եմ ասում, այդ ձև չի ճիշտը, դու կարաս ինձ նախատես։ Մերսի։ Մարդ, ով Հայաստանի առաջնությունում, ես չեմ վախենեմ խոսքից, իր ոչով շատ ուրիշ ձևի հետաքրքրություն է մտցնում եւ պարզապես իմ սիրելի ակումբի գլխավոր մարզիչ։ Ես էլ կարամ ես հավատմանը ոչ մնացած։ Ուրիշ ժամանակ երկեր ես երկում, հա։ Մենք երկեր ենք։ Մենք խնդրում եմ, կամ պար, կամ կարաս պար պատրաստես։ Կարող ես, օրինակ Եղիշի պարը։ Ես ուրեմն պարը։ Որպես պարս։ Ոնց եք պարոն Մելիքյան։ Նորմալ, մերսի, շնորհակալ եմ աշխատանքի մեջ, պայքարի մեջ։ Իսկ որ առաջատարեք, դա ավելի լավ է դարձնում դրամատրությունը, հոգե վիճակը։ Ես իշ Փյունիկ ունեմ առաջատարենք։ Միքայելի ասում։ Մենք միշտ առաջատարենք։ Առաջատարությունը չափ կա, էլի շատ չի մի քիչ դա։ Չէ, մեր հնարավորության չափով։ Շատ չեն տալու ոչ։ Մեր հնարավորության չափով գնում ենք առաջ։ Պարոն Մելիքյան, վերջապես առաջությունը սկսվեց եւ դուք երևի ամբողջական կազմով առանց այլ մրցաշարերի մասին մտածելով հունի մեջ մտակ եւ արդյունքը այն է, որ մեծ առավելությունն եք մրցակիցների նկատմամբ։ Սա այն է, ինչ դուք ակնկալում եք, թե ավելին կարող եք։ Միշտ ասում եմ, միշտ իմ հարցազրույցների մեջ ասում եմ, որ մեզ պետք է կենտրոնանալ առաջնության, մենք պատրաստ չենք, մենք սենց կկործնենք միավորն այդ։ Մեզ կենտրոնացումը պետք, դրամա տվեք մեզ ժամանակ, մենք կենտրոնանանք Եվրոպա, կենտրոնանանք հետո առաջնություն։ Հետո Ասիա։ Իմ պայքարը։ Ժամանակ տվեք, եթե մի կենտրոնանանք։ Իմ պայքարը միշտ է եղել, այսօր ապացուցեցինք մենք մեր աշխատանքով գործով, որ մեր համար կարևոր է կենտրոնանալ մի ուղությամբ, երկու ուղությամբ կենտրոնանալ, մենք չունենք այդ ռեսուրսը, մենք չունենք այդ հնարավորությունը, որ կարողանանք հաջողության հասնենք, որտեղ ուզում ենք։ Մենք որտեղ կենտրոնանում ենք, այնտեղ ենք կարողանում։ Բայց չեք կարծում, որ առաջ գնալու համար, առաջ քայլ կատարելու համար պետք է նաև որ կարողանաք 2-3 ճակատով ինչ-որ նաև պայքարել։
Այսինքն ակումբը չմտածի միայն մի մրցաշարի մասին, կարողանա նաև այլ մրցաշարի մասին մտածել։ Մի փոքր այլ կերպ ձևակերպեմ, հա, ինչ անել այս իրավիճակում, եթե չի կարելի բոլոր խաղերը հետաձգել։ Շատ ճիշտ ասեցիք, որ ակումբը պետք է մտածի, ոչ ակումբը պետք է չմտածի։ Պետք է սկսվի ֆեդերացիայի անդամների եւ աշխատակիցների եւ Այսքան սխալ ասես, ճիշտ եմ հասկանում։ Չէ, ինքը այն տոչկային կապով։ Ճիշտ կետին։ Հա, ճիշտ կետին կապով։ Միայն ակումբով չի լինում երկին ներկայացնել, մենակ ակումբի ռեսուրսներով չի լինում ֆուտբոլը հանել Եվրոպա եւ ցույց տալ մեր հնարավորությունը հայկական ֆուտբոլի, այդպես չի լինում։ Մենք ինչի՞ դեմ ենք պայքարում, ո՞նդեմ ենք պայքարում։ Մենք պայքարում ենք եւ խաղից դուրս եւ խաղի մեջ։ Մենք պայքարի մեջ ենք։ Եթե լինի այն սիմպաթիան, որ ինչ որ բանով օգնենք Փյունիկին առաջ գնալու համար, մենակ դրա համար որ իրենց մոտ ստացվում է պայքարել եւ հաղթել, ինչի՞ չօգնենք։ Պարոն Մելիքյան, այն որ ասում եք բոլորը պետք է այդ նպատակով աշխատեն, որ երկիր ներկայացնենք, դա ավելի շատ հավաքական ինչի վերաբերում, քան կոնկրետ ակում։ Հիմա մենք բոլորը շատ սիրում ենք Փյունիկին, բայց բոլորը պարտավոր չեն սիրել, չէ՞, օրինակ Մարկա այո, համակրանք չունի Փյունիկի նկատմամբ։ Օրինակ չոր երկրպագու կամ մյուս ակումների ներկայացուցիչները իրանք պարտավոր են ինչ որ բան անել։ Ես չեմ ասում, ես բավական պարտավորության մասին չեմ խոսում։ Ես խոսում եմ այն մասին, այն մարդիկ, ովքեր ցանկություն, ոչ միայն ցանկություն են ցույց տալի ֆուտբոլի զարգացման եւ աշխատանք տանեն, մենք կունենանք ընդհանուր արդյունք ֆուտբոլի զարգացում։ Առաջ ընթաց։ Դրա համար մենակ իմ ասած այն է, որ մենակ խոսելը շատ քիչ է։ Պետք է աշխատել, պետք է ճիշտ աշխատել։ Դա բոլորի աշխատանքում է տենց։ Այո, բայց մենք հիմա հենց որ ես ինչ նկատում եմ, շատը խոսում են, քանց գործում են, գործելուց էլ շատը խանգարում են, քանց օգնում են։ Ես դա որպես երկրպագու չեմ ասում, ես դա որպես արդյունքի գնացող մարզիչ, ես ինքս վրա զգում եմ դա։ Իսկ հնարավոր չէ՞ ամեն ինչը շրջանցելը, հասկանում ենք, որ կան խաղադաշտի խնդիրներ, անթադ Փյունիկը մի ստադիոնից մի ստադիոնն է գնում, հնարավոր չի ֆուտբոլային առումով դա շրջանցել եւ կենտրոնանալ միայն խաղերի վրա, թե ամեն դեպքում ստեղծում են անթադ այդ խնդիրները։ Ոնց շրջանցես, եթե դու քեզ կախված ես իրենցից քո աշխատանքը։ Շրջանցեմ որտեղ խաղան։ Որտեղ խաղան, ինչ խաղան։ Մարզադաշտը շրջանցեմ, փողոցում խաղան, ոնց շրջանցեմ։ Պարոն Մելիք, եթե չեմ սխալվում, Փյունիկը ուներ իր ծրագրերում դաշտի կառուցում, չէ՞, սեփական ստադիոնի կառուցում։ Ինչքանով ես գիտեմ, որ ու վստահ կարող եմ ասել, որ մեր նախագահային խոսք էին տվել տարածք դրամադրելու եւ արդեն պայմանավորվել էին եւ այդպես էլ չարեցին, հետո խոսք տվեցին ու միշտ խոստումներ դամամ ասում։ Ու հիմա մենք մնացել ենք, մենք մեզանով գտնենք այդ խնդրի լուծումը։ Տարածքն այն։ Ադե նայ։ Դա երկու սենյականոց տուն եմ տեսել, ես։ Եթե հարմար է մարզադաշտի չարի վրա։ Հիմա պատրաստ ենք նման։ Իդեպ քոչարի 7-ասեում բակ կա, ես մեր բակից էի խոսում նախքին, ուղղակի նեղ ավտոտնակներ են դարպասները։ Եթե հարմար։ Լավ, Junior Sport ի վերջո տեղափոխվեցիք, արեստական խոտածած, դա շատ է խանգարում ձեր ծրագրին։ Շատ է խանգարում, մենք ունենք Սերգեյ Վակուլենկո, որը նորա վիդահատվեց, ընկի վիդահատություն ունի, մենք ունենք Անտոն Բրատկո, որը մեջքի վիրահատությունը տալ է, եւ դրանք բոլորը շատ խանգարում են։ Ես էլի կթվարկեմ ֆուտբոլիստներ, մենք ամենը 3-4 հարկածված է։ Իսկ ի՞նչն է տարբերությունը կոնկրետ, մենք միշտ ասում ենք այդ ամենի չէ։ Ես այն օր հարցում եմ անկեղծ, ո՞րն է հենց տարբերությունը։ Նայեք, տարբերությունը դու կարող այդ ձև չզգաս, առաջայում մտար ֆուտբոլ խաղացիր, բայց երբ որ առավոտ քնից տարտնում ես, սկսվում է մկանային եւ շատ ցավեր են իհատ գալի։ Հիմա շարունակելու եք այնտեղ խաղալ։ Ինչեվ ծմրային դա չէ հող ճարել մանկաստենը բան։ Ոնց դա ժողովի ճարել։ Ֆերմերի հետ հասակ։ Հող ճարել։ Բայց խիվել եք։ Դե պոմիդորը լավ։ Մի լոպե փայլևան դարձել ենք եւ տրոսը կապում ռայոնից ռայոն գնացել ենք։ Բա ռայոնից ռայոն գնում ենք, հիշու՞մ եք ձեր մեր վախտով կար։ Ես հիմա բեղեր եմ զակաստվել եւ այլն։
Տրոսի վրա խփելով հիմա էլ քիրովական։ Հարստական քիթ է ինչ է դնում։ Հա, հարստական քիթ։ Ինչքանով է ֆուտբոլիստների համար լավ կամ վատ այն ժամերը, որոնք որ լինում են, որոնք որ տրամադրվում են հանդիպումներին, որտեղ սովորաբար ես նկատել եմ ցերեկային անհարմար շատ հաճախ նաև շոկ ժամերի է լինում, աշխատանքից հետո չի որ մարդիկ կարողանան գալ, դա ընդհանուր է, մենակ Փյունիկի խաղերին չի վերաբերվում։ Ինչ է դա ֆուտբոլի համար, ֆուտբոլիստների համար գուցե լավ է ցերեկային ժամերը, գուցե երեկոյանը լավ չի։ Ընդհանրապես լավ չի, բոլոր ֆուտբոլիստներին որ հարցնեք, ամենալավ ժամը դա 7-ին 8-ին, 7-ին 8-ին 9-ին։ Ես ես վերջին կարծում եմ Յուրգեն Կլոպն էր դժգոհում, որ Լիվերպուլը վերջին տարիների ընթացքում ընդհանուր ցուցակ էր, որ ամենաշատն է անցկացել հանդիպում Անգլիայի ժամանակով կեսօրին 12-ից կես, ու դժգոհում էր, որ ասում էր, սա չքնած հանդիպումներ են, ֆուտբոլիստները չեն կարողում նորմալ ռեժիմի գալ։ Այո, դա ճիշտ չի, երեկոյան ժամին, ի պատճառը ես կարծում եմ պատճառը դա բան լուսավորությունն է, որ արևը անվճար է։ Չէ, չունեն հնարավորություն։ Չէ, երեկան չեն կարող խաղալ։ Չեն կարող խաղալ։ Չունեն, հա։ Հարում Էլիքյան, վերջերս ձեր հարցազրույցներից մեկում խոսում եք նրա մասին, որ Փյունիկից գնացած ֆուտբոլիստները հիմնականում զղջում են։ Չեք կարծում, որ Փյունիկը եւ ընդհանրապես հայկական ակումբային շուկան դեռ այնքան լավը չէ դրսի ֆուտբոլիստների համար, որոնք կցանկանան լավ մարզավիճակում գալ, այստեղ մնալ, ոչ թե մարզավիճակ հավաքել եւ գնալ։ Այդ շատ դժվար է լավ մարզավիճակ ունեցող ֆուտբոլիստին եւ լավ ֆուտբոլիստին ընդհանրապես հրավիրել Հայաստանի առաջնություն։ Դժվար է, հա, մարդիկ, եթե լավ վիճակում են, գնում են ուրիշ երկրներում են խաղում եւ ֆինանսական եւ խաղ եւ կազմակերպչական առաջնությունը եւ ավելի բարձր ոդակովա եւ մարզադաշտերը եւ երկրպագունները եւ ընդհանրապես դա մա շատ դժվար է լավ ֆուտբոլիստ բերես, որը որ կուժեղացնի քո թիմը եւ ինչի՞ շնորհվել համոզում բերում լավ խաղացողներ կամ եղել է լավ ֆուտբոլիստ, բայց տրավմայից հետո է լավ մարզի վիճակում չի կարողանում թիմ գտնել լավ տեղ, փորձում է գա այդտեղ, ինչ որ մի ժամանակ աշխատի, լավ մարզավիճակ նորից գնա կամ կարիերայի մայրամուտին գտնա։ Օրինակ Յուրիչիչը մի քանի ամիս է գոլ չէր խփում, հիմա ոնց որ սկսեց խփել, չէ՞, այս վերջին խաղում։ Դե ադապտացիայի հարց հետ կապ, այդ Յուրիչիչը գնացել է ուժեղ առաջնություն, ուժեղ թիմ, այդքան հեշտ չի միանգամից ադապտացիա լինի։ Իսկ ինչ գլխավորում եք Փյունիկը ում հեռանալու համար է ամենաշատ ավելի։ Այն որ շատ ծաներ։ Դե ամեն մի դուք չէ՞ էլի թիմը ընդանուր։ Հա, ամեն։ Դե թեկուս հենց մարզի չէ։ Գիշերները ծող։ Լավ էլ չեն խաղում, բայց այն որ ամենաշատ բոլոր ֆուտբոլիստներն ովքեր գնացել են մի օգուտ, մի բանով մեզ օգնել են ու մենք միշտ դժվար ենք ճանապարհում եւ գիտեմ այդ հարցի պատասխանը։ Հա, բայց կոնկրետ եթե ասեմ ում գնալուց որ դա եղել է Դեբլեն, Լուկանելը շատ կարևոր խաղացողեր էր, Հուգոնել, ունեցել ենք լավ ֆուտբոլիստներ, որոնց կորուստը մեր վրա։ Իսկ կա այնպես ֆուտբոլիստ, որ հիմա ասում ես, դեսի ինչի՞ չի գնում, բրցնենք սյանից։ Չէ, ես ում ուզեմ կհանեմ։ Հա՞։ Հա։ Հասկացա։ Պրեստեզը պիտի սաղին անեմ։ Չէ, ես նայեք, ես ակումբից իրավունք չունեմ ֆուտբոլիստ հանելու, ես ինքս եմ աշխատում ակումբում, բայց հանդրտանից իրավունք ունեմ հանելու։ Եվ ում ուզեմ հանդրցանից կհանեմ։ Հանդրցանից ակումբից որոշումը նախագահ։ Պարոն Էլիքյան, Փյունիկում քիչ չեն լեգիոնականները, բայց առաջատարներից շատերը, եթե ոչ բոլորը, ասենք առանցքային կետերում հայ ֆուտբոլիստներ են։ Իրանց տեղ տալիս է առանձնահատուկ։ Եվ արդյոք ձեզ համար նախընտրելի է, որ եթե հավասարազոր են, խաղա հայ է։ Այո, իմ համար նախընտրելի է, եւ եթե մի հայ ֆուտբոլիստ ոդակներով համապատասխանում է եւ 50-50-ա լեգիոների հետ, ես ավելի շատ տեղ եմ տալի հայ ֆուտբոլիստին։ Բայց մի մոմենտ, հա, ես էլ պարզ ասում եմ լեգիոներն դինել, բոլորը գիտեն։ Բայց հասկանում են։ Ես ասում եմ, հա, որտեւ ես ճիշտ եմ բացատրում իմաստը ոննա։ Որովհետև հայ ֆուտբոլիստի խաղալով մենք ունենում ենք հավաքականի մեկ ֆուտբոլիստ, որը որ կարող է օգնել մեր հավաքականին,
Եվ լեգիոներ մնում է լեգիոներ հայ ֆուտբոլիստը հողի վրա պետք է ունենա առավելություն։ Ես հասկացել եմ, որ օտարերկրյա ֆուտբոլիստները Հայաստանում եղանակը չեն կարողանում հասկանալ, որովհետև իմիջիայլոց կարող եք նախատեք նրանց։ Ես Օտուբանջոյին ձմրան ցուրտ օրին տեսել եմ շորտով եւ կարճաթեփ վերնաշապիկով Բաքում կանգնած։ Իջել էր ծխելու ուրարտուի մայկա վրա։ Չէ, բայց ինձ կրիտիկա անում են մի ժամանակ կար, որ էլի ֆուտբոլիստ ունեմ, ոչ։ Պարոն Մելիքյան, ձեր աշխատանքի ամենաբարդ հատվածներից մեկի մասին, հա, բաղկացիչներից մեկի մասին, Փյունիկը շատ քիչ է միավորներ կորցնում։ Ինչպես եք ամեն մրցակցի դեմ գտնում են ճիշտ մոտեցումը, որ տրամադրվեն եւ խաղան։ Խնդիրներ լինում են միշտ, բայց ինչպես եք տրամադրում թիմին, որ նույնիսկ հետնապայի հետ դուրս գան մաքսիմալ նվիրվածությամբ խաղան։ Իմ համար կառավարել թիմը հանդերձանում ավելի բարդ է, քան կառուցել խաղը։ Այսինքն տարբեր բնավորություններ ունեն։ Բարդի չածնվում։ Նայեք, դուք գիտեք, ինչքան դժվար է աշխատել բրազիլացիների հետ, աֆրիկացիների հետ, հանդերձան ես մտնում տարբեր մենտալիտետով մարդիկ են, տարբեր հայերի հետ, հայերի հետ դժվար աշխատելը, ու այդ ամեն մենտալիտետը, ամեն տեսակի մարդիկ, որոնք գալիս են տարբեր առավոտ, տարբեր տրամադրությունով տունը ինչ է եղել, ոնց է եղել։ Ես այն երջանիկներից եմ կներեք, որ տեսել եմ, թե ինչպես է Եղիշե Մելիքյանը Եվրոպայի կոնֆերանս լիգաների խաղից առաջ։ Դե եզակի դեպքն է, որ ես թույլ եմ տվել։ Հանդերձանում ես միակ մարդն եմ, կարելի ասել, որ տեսել եմ, ոնց է թիմին մոտիվացնում։ Միակ մարդը չես, Դաշանդը լանդերը։ Անգամ ճաշանում է այդ օրը, ֆուտբոլիստների սենյակները ինքը մտնում։ Որ ինքը հետո կարողանա ներկայացնել այդ ամեն անկեղծ այնքան։ Չես մեջը պայել միջը։ Ես անկեղծ եմ ասում, այնքան մոտիվացված այն տրամադրություններ հանդերձանում, որ ես իհարկե շատ ամոթ էր այդ բանի նման բան ասել, բայց ես ուզում եմ մոտիկանալ, ասեմ Մելիքյան, եթե պետք է ես եկա մտնեմ, այ եթե ոգևորված էր ամեն ինչը ու չտես անկեղծ ուրիշ էմոցիաներ էր, այ դու տես բաներ չես տեսել, դժվար տես, գիտես։ Լավ, տանիցում էի, ճիշտ է, դա Փյունիկում, բայց ուրիշ տարբերակներ կան, ուրիշ է, ասենք կարաս գնաս հանգիստ օրնակի համար։ Ես օրնակ Բավարիայի հանդերձանում եմ եղել, ճիշտ է, մարդ չկա։ Չէ, եթե ուղղակի տուր ես գնել, որ մարդկաշտում պատտվես, դա մի քիչ ուրիշ ձև է։ Հանուն Մելիքյան, քիչ առաջ խոսում եք, որ տարբեր մենտալիտետի տեր մարդիկ են գալիս ու նրանց հետ աշխատելը բարդ է, ու մենք անթակ տեսնում ենք խաղերի ընթացքում, թե որքան էմոցիոնալ եք դուք։ Եվ տեսնում ենք, որ դա օգնում է, այսինքն ֆուտբոլիստները ավելի ձգված են լինում, զգոն են լինում, ինչքանով է հեշտ, չգիտեմ, ֆուտբոլիստին կլինի բղավել, անընդհատ ինչ-որ պայքարի մեջ ուղարկել եւ այլն, հետո այդ ֆուտբոլիստի հետ լավ հարաբերություն պահպանել։ Իրենք էլ են, չգիտեմ, 10-12 տարեկան չեն, որ հեշտ լինի իրենց մի փոքր այդ առումով կառավարել։ Ամեն ֆուտբոլիստի հետ մինչ դաշտը աշխատելը եւ այդ էմոցիաները ցույց տալը աշխատանքա տալվում, հասկանալով ու այդ գործունը մինչ հոգեբանություն ունի, մոտեցում ունի, ես կարող եմ մի հատ փորձեմ պարապմունքի ժամանակ իր այդ կատակ անել, իր ռեակցիան հասկանալ, հետո բղավել, իր ռեակցիան հասկանալ, պահանջել տարբեր մեթոդներով եւ հասկանալ, ում հետ կարելի է ոնց մոտիկանալ։ Հետո դուք տենում եք արդեն խաղի ժամանակ, բայց մինչ այդ ես հասկանում եմ, ում դրանով կարող եմ ոգևորել, ում չի կարելի, որովհետեւ դրանով կարող եմ նեղացնել։ Իսկ եղել է, որ ֆուտբոլիստը լավը լինի, որակով լինի, բայց խոսեք, զգաք, որ լավ հոգեբանություն չունի, այսպես լավ մարդ չէ ու չվերցնեք թիմ։ Այո, այո, ես հետաքրքրվել եմ, իմացել եմ, որ ինքը շատ լավ ֆուտբոլիստ է, բայց ունի պրոբլեմ կարգապահության հետ եւ չի կարողանում պրոֆեսիոնալ կյանքով ապրել, ես չեմ ընտրել այդ ֆուտբոլիստին, ինչքանով ինքը լավն է եղել։ Դուք հանդերձանում Արթուր Ավակյան ունեք, որը չի խաղում երկար ժամանակ, բայց նա մշտապես հայտարարում է ու պահորստում է, որ ձեզ օգնում է որոշ հարցերում։ Փառք Աստծո, որ այսօր մենք հանդերձանում ունենք ոչ միայն Արթուր Ավակյան, ունենք հայ ֆուտբոլիստներ եւ բոլոր մեր հայ ֆուտբոլիստները ինձ օգնում են։ Օգնում են ամեն մեկը իր գործն անում, ինձանով մենակ այս կոլեկտիվը պահել, այս լեգիոներներին պահել չի լինի, չի ստացվի, դա դժվար է, որովհետև լինում են
շատ ժամանակ է, ես չեմ գտնվում Անդրսյանում։ Իսկ Անդրսյանից դուրս օտարերկրացիներն են օգնում, ասենք օրինակ Դաշտամուր պետք է վարձասի օտովանջանականից։ Իսկ մեկ հարց, Խաղադաշտից դուրս դուք ֆուտբոլիստների հետ ընկերություն անում եք, այն որ ոչ ֆուտբոլային, այսինքն չգիտեմ, իրար հետ ես նկատել եմ, ունենք մենք հայ մարզիչներ, որոնք ուրիշ ձև մոտեցում ունեն, ես միշտ ցույց եմ տալի ֆուտբոլիստին, որ ինչ կանել մենք ունենք ինչ-որ մի հարաբերություն, ոչ մի վայրկյան չմոռանաս, որ ես մարզիչ եմ, դու ֆուտբոլիստ, ու քանի դեռ դու աշխատում ես մեր թիմում, իմ թիմում, եթե ես խմում եմ կոֆե, դու պետք է իմանաս, որ դու խմում ես գլխավոր մարզիչի հետ։ Ինչ կանել մենք առաջ։ Պետք է ասեմ, պետք է դնես այդ կոֆե։ Չէ, չէ։ Ես ոչ չֆրտացնես հանկարծ իմ մոտ։ Չէ, ես ինչ կանել երևում է, որ ես խիստ մարզիչ եմ, բայց ես շատ ընկերական եմ, բայց սուբերդանացիան միշտ չեմ կորցնում, որ ես խմել եմ պարոն Մելիքյան ձեզ այդ սուրճ օթանավականում։ Իսկ դու չես կարող խաղալ Փյունիկը։ Ես Փյունիկ չեմ գա, չեմ խաղա, բայց սուրճ է գաղտնիք էլի, եթե Մելիքյանը քեզ հրավիրել է ու սուրճ արածում, ես չեմ խաղալ։ Հանդիպում եմ, ես ինքս հրավիրում եմ կաֆե, մենք նստում ենք, զրուցում ենք, բայց Շիվովա փագում կներեք։ Միշտ կարևոր է։ Միշտ ու միշտ ես։ Շատ ներություն, ես գիտեմ, որ այլ ակումբում աշխատելիս պարոն Մելիքյանը իր հաշվին նաև ֆուտբոլիստներ է գնել։ Մարզումների համար անհրաժեշտ պարագաներ է գնել։ Ոնց մարզումների համար։ Դե հիմա չմանրանանք, բայց օրինակին գնդակ, հա։ Փափուկ մատերի։ Միչև գնդակ, ասենց ասա։ Լուրջ։ Երբ ես տանում եմ պրեմիա, ոնց է գործ։ Պարքեվա վճար։ Ես տանում եմ ամենավերջում եւ պետք է համոզված լինեմ, որ բոլորը բավարարված են ստանալու այն գումարը, ինչի դիմաց աշխատել են եւ եղել է ակումբներ, որտեղ չեն տրամադրել, ես ինքս իմ պարգեվը վճարը թողել եմ, բոլորն էլ թողել եմ 100%-ն, որ բոլորին հասնի, կարամ ես չվերցնեմ, ու նման դեպքեր շատ են եղել, ու նման դեպքերի մասին մարդիկ գիտեն։ Ձեր նպատակը հայկական ֆուտբոլում ո՞րն է այս պահին, այսինքն բացի Փյունիկին ինչ-որ կետի հասցնելուց կա ինչ-որ այլ նպատակ, որին ձգտում եք։ Տեսնում եք ձեզ հայկական ֆուտբոլում, բայց ոչ Փյունիկում օրինակ։ Նայ, ես հիմա ել եմ պայքարի մեջ, ես պայքարել եմ, պայքարում եմ ու պայքարելու եմ անուն հայկական ֆուտբոլի արդարությանը։ Ուղիղ հարցնենք, հա, հետաքրքրելա ձեզ երբևէ Հայաստանի ավագական մարզելու գաղափարը։ Վաղթեոշ ես կլինեմ ավագականի մարզիչ, բայց դրան ժամանակ պետքա, երբ ես գտնեմ, դա ժամանակ է եկել աշխատելու թիմային մարդկանց հետ, ոնց հետ ես կտենամ, կհասնեմ հաջողության։ Ոնց ընտրում եմ ֆուտբոլիստներին գնալու հաջողությամբ, այնպես էլ հավաքական գնալուց պետքա հասկանաս, ում հետ ես աշխատելու։ Ես Փյունիկ գալուց էլ ես չեմ ընտրել ֆուտբոլիստին, որովհետև երբ ես գալիս եմ Փյունիկ, ֆուտբոլիստները թույլ էին։ Փյունիկը վերջին տեղերում։ Վերջին տեղում։ Ես ընտրել եմ նախագահին, հասկանալով, որ այս ակումբի հետ, այս նախագահի հետ ես կունենամ արդյունք։ Մեծ սիրով, որովհետև հավաքականը մարզելը դա հպարտություն է եւ դա պատմության մեջ է։ Դու այսպես հայրենասերը չերել կարող այդպես մտածելու պատասխան։ Դա ուղղակի դու պետքա ճիշտ ժամանակին ճիշտ մարդկանց հետ տանես այդ ամեն ինչը առաջ, հավաքական իմ արժիչ լինելը դա մեծ պատասխանատվություն է, իսկ մենակով դու չես կարող այդ հարցը լուծել։ Ես մեր տեսանկյունից ասեմ, մենք որպես մեկնաբան, երևի թե մեկնաբանի համար ամենամեծ հաջողությունը քո երկրի հավաքականի խաղը մեկնաբանելն է։ Կորչի, չգիտեմ, Չեմպիոնների լիգա, եզրափակիչը, բայց հավաքական։ Եվ կարծում եմ մարտի տեսանկյունից ապ կարիերայի բարձրագույն կետը ազգային չէ։ Ես տեսակով շատ պատասխանատու մարդ եմ, եթե մի բան ես մտնում եմ մի բանի մեջ, մինչև վերջ գնում եմ, էլ ես կարող եմ եւ ընտանիքին չտենալ եւ իմ կյանքը մի կողմն է, հա։ Եվ մի թեմայի մասին էլ, որ անընդհատ շոշափվում է բոլորիս կողմից, տուրբոյի մասին է խոսքը։ Դուք շատ հաճախ ասում եք, որ միացնում եք տուրբոն, ո՞նց է, էլ կնոպկա եք սխում, ի՞նչ եք անում, ի՞նչ եք ասում, որ թիմը միացնում է տուրբոն։ Բաժնի ընթացքում կամ Դա ձերը գալիս Փյունիկի Անդրսյանից, հասկանում ես, որ տուրբոն միացրել են, փորձում են։ Տուրբոն կարող ես միացնել, երբ որ սեղան ես ջարդում, կամ մաթոր ես ջարդում։ Իսկ ո՞նք ի՞նչ ես ասում։ Կամ մաթոր ես ջարդում, ինչ-որ մեկի գլխին, կամ
Cam așchiri meci să ne am, cam i-a tișfod emoțional. Așchiri meci să nu mă atorne. Cam mecanical gânămes ala garaj, cam mecanical hetez gali. Dar pe zebet ca vor futbolista hasca nu mă vă verși, pet ca inca aneti. Vă ceareți, ce în caz ne-a jucat? Te smartic așchiri meci ne-am în incele, ne-am dus ne-am es vor sirea în covra. Armena, șat. Հետաքրքիր առաջադրանք դեր ա պատրաստել, տեսնենք կարողանաք ձեր սիրած թեմայի դեպ շատ սիրեց ֆուտբոլ, հենց տեսնեք մի քիչ ճիշտ ասում, տուրբո միացրեք, էս չարթեք ու եկեք բաժակ լաշկես մեջ բաժակ արմեք Կարմելիքյան 30 վայրկյանում ես կհաշվեմ Փյունիկի քանի ֆուտբոլիստի կասեք անուն ազգանունով Ոչ թե ձեր, մենք գիտենք դուք ոնց եք դիում ձեր ֆուտբոլը։ Դե հիմա սոյ խաբանն։ Անուն ազգանունով քան Փյունիկի քանի ֆուտբոլիստի կասեք 30 վարկյանում։ Գնա ժամը։ Ստաս Ժունինյո, Բրատկով, Միշա, Դավիթ, Էդգար, Արտակ, Դաշյան, Գրիգորյան, Հովանիսյան, Սանտոս, Յուսուֆ, Սեմ, Գուստավո, Ջիբրիլ, Վագներ Տասնվեց. Հիմա այստեղից քաղենք համեղը, հա։ Արտակ Գրիգորյան, Դաշյան Գրիգորյան։ Ասեմ, չէ, առաջից ասեցի Արտակ, հետո ասեցի Դաշյան, բայց Արտակը իմել վիդու Գրիգորյան։ Հետո ես ճշտեցի Գրիգորյան։ Այդ ճշտումն էր, որ Արտակ դեր էր։ Եղա 15, չէ՞։ Իսկ մեկ հարց, այնտեղ նաև կար ինչ Սեմ, Սեմ։ Ստաս, Սեմ։ Սեմ հոլանդացին է։ Հիմա կարո՞ղ ես մտածել Սեմ Հենդրիքսն է։ Ո՞ր Սեմ։ Իս Սեմ։ Դեվիդ։ Համարները չէ՞, Սեմ։ Ահա։ Սեմ էտի հոլանդացին է։ Խոսում անուն ազգանունով թողասի էլի գարանանը, որովհետև բայց դու անուն ազգանով պետք է ասես, որովհետև դու Սեմ ասես։ Չէ, բայց դու բանը։ Հոլանդացին գնե այդ կգան, քո հետ հավտում են։ Չէ, ես Փյունիկի ֆուտբոլիստն եմ։ Փյունիկի ֆուտբոլիստ, ասա, բայց ասում ես 30 հոկի դու ասես։ Դե հնարավորինս շատ։ 30 հոկի։ 30 վարկյանում 30 հոկի։ 30 հոկի չկա Փյունիկում, ոնց էս այդպես լուրջ պատասխանում։ Ուրար տեքս։ Սկսի։ Փյունիկից ժամանակը գնաց։ Սկսի։ Ստանիսլավ Բուչնև, Անտոն Բրատկով, Սերգեյ Վակուլենկո, Նիկիտա Բարանով, Խամես Սանտոս Դաստևեշ, Ժունինյո, Դավիթ Դավիդյան, Արտակ Գրիգորյան, Արտակ Դաշյան, Հովհաննես Սարոյանը, Սեմ Հենդրիքս, Գագդեր Գոնսալվես, Լուկաս Վիլելաս, Յուսուֆ Օտուբանջոս, Թաուֆիկ Ջիբրիլ, Արտակ Գրիգորյան, կենտրոնում Լուկաս Վիլելան 8-ը 10 այնտեղ ովքեր կային։ Չէ դեմ շտաբը աշխատ։ Վերջ, ժամանակը բրծավ 16-16, ոչ ոքի։ 4 հոգու ընդամենը։ Հա, բայց ինք Չէ, 16-ից ես հաշվում եմ։ Դու կարող ես ես կդել, որտեղ դու ամեն խաղին անազգան։ Ես ոչ մեկի անազգան։ Համել համել էսի աշխարհն անարդար խաղներ, որտեղ ինքն էր առաջարկում պատրաստ եկել են էսի։ Էսի ընդհանրապես չէ։ Մյուսը առաջադրանքը ի՞նչ էր։ Մյուսը 30 վարկյանում Հայաստանի հավաքականի Հայրանուններ է հիմա։ Հայաստանի հավաքականի մարզիչներ։ Անկախ Հայաստանի։ Որ երբեք երբեք գլխավորել են Հայաստանի հավաքականը։ Այս հետաքրքիր մրցույթը։ Էլի կարող եք ասել ոնց դուք եք իրենց դին։ Քանի Հայաստանի հավաքականի մարզիչ 10 վարկյան, 30 վարկյանում կհնչի այստեղ։ 5, 6, 5։ 5, 6։ 5, 6։ Բայց ես ավելին եմ հավաքել, ավելի չեն էլ եղել։ Շատ քիչ ես ասում։ Չեմ հիշում։ Ոչ չեք հիշում։ Վալոժան Սուքեսյան, Խոդեն Հովանեսյան, Ամեն Գյուլբուդարյանց, Վարդամինասյան, Պետրակով, Ադամյան, հա, պաշտոնակատար եղել, Ադամյան, շոտանդացին, Պորտև, հաշվեցինք, հա, ու ինֆրասիացիա ինֆրասիացիա 4 համար աճ պաշտպան։ Դեռ եկավ գնաց։ Աճ պաշտպան 4 համար դարպասապահ։ Սարգիսով Սեփյան։ Մյուսը։ Շամը դարպասապահ։ Միհատել, միհատել։ Պերեզովսկի։ Ահա։ Բեռնար Կազոնին մոռացանք, հա։ Ֆրանսիացի, ֆրանսիացի։ Շալանդի բախտով ես Ուկրաինա եմ եղել։ Ես չեմ։ Բայց ինքը մարզում եմ։ Բայց ինքը եկա մարզում եմ, պարզ։ Փյունիկի 10 համարով է շատ արագ։ Հիմա Արտակ Գրիգորյան։ Ավելի կարևոր ասեց Արտակ Գրիգորյան։ Արտակ Գրիգորյան ամենալավ Արտակ Գրիգորյանը շատ շատ չէ օգտա տալիս։
իրա փորձով։ Սենց քանի որ իրա մասին խոսեցինք, դե ինքը շատ լավ է, ինքը իմ հետ ֆուտբոլ է խաղած։ Դաշյանն էլ ինքն էլ իմ հետ ֆուտբոլ է խաղած։ Հա, մենք մի թիմից ենք եղել։ Արտակ Գրիգորյանի հետ ուլից ենք եղել։ Դաշյանը բանանցում։ Այստեղ Մկոյանն իմ հետ խաղած է։ Ալո ֆուտբոլիստ կան, ջայել եմ, էլի տենում եմ։ Ես մենք ջայել եմ։ Իսկ նախկին հավաքականն է, որ Հայաստանի հավաքականը երբ որ խաղացել եք, ում հետ կա, որ կապ եք պահում մինչև, ասենք, Ռոմեո Ջենեբյանն է, բան, ով կա։ Ուր է իսկականին, լուրջ անկեղծ, մենք հյուրը ավիրանք, Ռոմեո Ջենեբյանին։ Շատերի հետ եմ կապում, Երևան Սյուքիասյանի հետ ընկերություն ենք անում, կապի մեջ ենք։ Խոսե Բիլիբյոն, բան, չկա։ Կարլոն Բեն, Ապոլա Բետեն, բան, չկա։ Շատերի հետ։ Ես կոնֆլիկտի մարդ չեմ, շատ էի հետ եմ։ Հա, գիտենք։ Ես ո՞վ եմ։ Գիտենք, որ ընդհանրապես կոնֆլիկտային մարդ չեմ։ Բաց ընդհանրապես։ Ես ուղղակի աչքերով նայում եմ, աթորը ջարդում եմ, ամեն ինչ լեզվով։ Բայց ինձ հետ գալիս։ Դե մի քիչ մենք կատակով արինք, թե չէ հիմա սեղան ջարդել արդեն 3 անգամ կրկնել։ Այդ տեսանք է դուք չեք։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ մեկ արտահայտություն անեմ, մաղթանք արտահայտություն։ Հաղորդման սկզբում հնչեց արտահայտություն, որ Փյունիկը մնացել է մենակ։ Ես ցանկանում եմ, որ Փյունիկը շարունակի մնալ մենակ, բայց մրցաշարային Ահուսակի վերնամասում, ոնց որ հիմա ցենց մենակ է մնացել ու ոչ մեկին չել թողում մոտիկան։ Ես ոնց էր, ոնց էր էսի։ Ես արդեն պետքա վաստակավոր էլի։ Շնորհավորում եմ։ Համադա վաստակավոր։ Շնորհակալություն պարոն Մելիքյան, շատ հետաքրքիր զրույցի համար, թող ակումբը հասնի նպատակներին, թող բոլոր խնդիրները լուծվեն, հարթվեն, որպեսզի ոչ մի արհեստական խնդիրներ չստեղծվեն եւ հավասար մրցակցային պայքարում տեսնենք թե ով է Հայաստանի ամենաուժեղ թիմը։ Շնորհակալ եմ, աստված առաջում։